Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր ապրանքները, ասել են շուտով գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Ի՞նչ է լինելու։ Էմի որ փակ է ռուսը, ես եմ շահելու։ Ինքը 18 միլիոն փող ունի ջեբը, իսկ իմ են 60 հազար թոշակ սա հաշվանդամության։ 600 հազարով գազ կփակեմ։ Հակառուսական տրամադրությունն ա տիրում, ինքը քաղաքականությունը տենց ա տանում։ Ինչի առաջ Ռուսաստանի հետ էինք լավ չէր, շատ լավ էր։ Ինչ ծախեց, ծախեց, հող ծախեց։ Իսկ ինչ ա լինելու սրա վերջը, ո՞ց է Ես չգիտեմ, արդեն Աստված գիտի։ Դե հա, Ռուսաստանը եթե գա չտա, Հայաստանը ո՞նց կարա յոլա գնա։ Չի լինի, պիտի համ էլ Հայաստանը Ռուսաստանի բանը դաշնակիցն է, դրա համար պիտի տա իրան։ Դե ասում են ուրիշ տեղից կգնենք, բայց այդ ուրիշ տեղն էլ դուք գիտեք որտեղ է, ու այդ ուրիշ տեղից էլ մի բանը, որ իրանց կամքով չլինի, այն բանը կփակեն, մինչև հասնեն իրանց արդյունքին։ Այդ ամենը բոլորն է տենում, դուք էլ եք տենում։ Պարտադիր որ այդ քաղաքացի ասի այդ թանկացման մասին կամ ինչ-որ բանի մասին։ Հեռուստացույցով մարդը հայտնում է, որ փող չունեք, օրինակ, կարաք ուտեք, խոտ կերեք։ Ի ասաց մեր ղեկավարի ասածը չի։ Իսկ այս հակառուսական քաղաքականության մասին ինչ եք մտածում։ Ռուսը չլի ով են սրանք։ Էս որ վեր են գացել ռսի դեմ։ Էսա որ գազը սարքեց 600-700 դոլար։ Ինչ տի անեն։ Էս հելա ամառա սսկված են, վեր ընկած են տեղները։ Բայց որ էսա բան եղավ։ Ձմեռն եկավ, գազը չտվեց։ Կարող է համի գազը տա։ Հենց էս ձևի շարունակվեց, ձմեռվա մոտ արդեն կթանկացնի։ Եվ վաղտը ինչ տի անեն։ Երեկ ես իմ սաղ ծանոթներին, ընկերներին, բոլորին կոչ եմ արել, հիմիկվանից փեդի զակատով արեք, որովհետև գազ չի լելու։ Կամ պտի լի այնքան թանկ պտի լի, որ չպտի կարենաք տակից դուրս գաք։ Քանի էդա ավելի ա վատանալու։ Եթե Ռուսաստանից ցորեն չգա, մենք ինչով ենք ապրելու։ Ախր գիտեք ինչ, որ խոսում եմ այսպես, որով որոշ մարդիկ ասում են ռուսաստրուկ։ Եղբայր, չկա ռուսաստրուկ, այդպիսի հասկացողություն չկա, կամ եվրոպական ստրուկ չկա, հիմա կա սեփական ժողովուրդ, սեփական երկիր եւ դրա ապրելու ձև։ Ինչ ռուսաստրուկի մասին է խոսքը։ Ես ոչ մեկին էլ չեմ սիրում։ Ես սիրում եմ իմ ազգին եւ ես ուզում եմ, որ իմ ազգը կարողանա գտնել ճանապարհը, իր ճանապարհը։ Եթե մենք չկարողանանք, աշխարհում մենք ոչ մի բարեկամ չունենք։ Ով որ գալիս է այստեղ, գալիս է զուտ իր շահերի համար։ Ոչ մեկը առանց շահի այստեղ չի մտնում։ Իսկ մենք թվում է, թե այս Ամերիկան կամ Ֆրանսիան կամ Թուրքիան կգան եւ Հայաստանը կծախեն։ Այդպես չի։ Պետք է կարողանանք համադրել շահերը, Հայաստանի շահերը եւ այն երկրների շահերը, որոնց շահերը մեզ հետ համընկնում են։ Ես էլ դու իմ ձեռը չբռնես, ես քո ձեռը խի պիտի բռնեմ, չհասկացա։ Մեր հարևանը ռուսն է, ով ինչ ուզում է երգի, իմ կարծիքն է։ Ոչ Ամերիկան, Ֆրանսիան են գալու քեզ օգնել, ռուսը պատմությունը ցույց ա տվել, թրքից է փրկեց, էս արեց, էն արեց։ Է հա, բա ռուսը իրա սահմանն է պահում, փող ա տալի այդքան զինվոր ա պահում, բան ա անում։ Էլի, մեր սահմանն ա պահում, մտնում, բայց այդ չէ, մեր սահմանը իր համար է սահման։ Է ռուսը որ զորքը հանի տանի սահմանի վրից, ի՞նչ ես անելու։ Հիմա որ կանգնենք ասենք, որ Պուտինն ախմախ մարդ է, հիմարություն կլինի։ Փաստացի այսօրվա վիճակով սա խելացիների միջից երևի ամենա, ոչ թե երևի, այլ հաստատ ամենագրագետ անձնավորությունը Պուտինն է։ Սա աշխարհը թափել ա վրեն, ինքը եկավ էս սոված երկիրը, Ռուսաստանը ավիրված երկիր էր լրիվ, սարքեց սվերխդերջավա։ Հայաստանի ղեկավարը իրանից ինչ ա ներկայացնում, որ ինքը կարողանա Պուտինի վրա մատ թափ տա։ Հետո այսօրվա վիճակով, որ կայնում այտենց բան են անում, ռուսներին են կպել, սխալ անում Պուտինը, որ գազը կտրում ա։ Թող կտրի, հայերն իրար ուտեն։ Ճիշտ անեմ։ Գիտես, որ մի մարդ քեզ օգնում ա, քեզ լավություն անում, մի բանով քու տնտեսական պայմանները ձգտում ա, որ լավը լինի։ Դու պիտի շնորհակալ լինես այդ մարդուն։ Դու ուզում ես քեզ քու ընտանիքին ձրի պահեն, էս անյան, դու նա կանգնես քեզ նրանց երեսին։ Ոնց կլինի։ Հայաստանը ծախել ա։ Ո՞վ ա ծախել։ Պուտինը։ Ինչո՞վ ա ծախել Պուտինը։ Մեր ժողովուրդը։ Փաշինյանը կայնավ ասեց Ղարաբաղը Ադրբեջանի մասն ա, ինքը ինչ ասի, Պուտինն ինչ ասի։ Ինքը պետության ղեկավար ա, գիտես, ես ու դու ինչ ենք մտածում ուրիշ ա, բայց Իրա ասելուց հետո որ Պուտինը կայներ մի բան ասել, սա կայներ մի ասել, արա, այդ պետության ղեկավարը, Հայաստանի ղեկավարն ասեց, որ էդի Ադրբեջանին է։ Դու ինչ ես կանի ուրիշ բաներ խոսել։